Նախագծով աջակցություն է տրամադրվում աղետի գոտում ոչնչացված կամ անկած գյուղատնտեսական կենդանիների համար, ինչպես նաև ոչնչացված կամ կորսված ու վնասված պտղատու ծառերի, հատապտղի թփերի ու ցանկատարածությունների համար։ Նախագծով աջակցություն է տրամադրվում առաջին համայնքների տնտեսությունների գրքերում հաշվառված խոշոր եղջերավոր կենդանիների դեպքում նաև անիպաս էլեկտրոնային տեղեկատվական համակարգի տվյալների հետ համադրված կենդանիների համար գնահատված արժեքի 100%-ի չափով։ Օրինակ, 1 գլխի համար ցուլ 650 000 դրամ, կով 550 000 դրամ, հորդ 110 000 դրամ, խոզ 100 000 դրամ, խոչկոր 400 000 դրամ, ոչխար և այծ 50 000 դրամ, գառ 40 000 դրամ։ 1 հատի համար ձի 350 000 դրամ, ավանակ 80 000 դրամ, ճագար 3000 դրամ, հավ 2500 դրամ, բադ 4000 դրամ, սագ 5000 դրամ, հնդկահավ 7000 դրամ, մեղվապետակ 60 000 դրամ, ծիածանապայլ իշխանի մայրական կազմ 1 հատը 2400 դրամ։ Երկրորդ, համայնքների տնտեսությունների գրքերում չհաշվառված, սա պան վարչապետ, ձեր ասած արդեն դեպքերն են գալիս, կենդանիների դեպքում գնահատված արժեքի 50%-ի չափով, բացառությամբ խոշոր եղջերավոր կենդանիների և ծիածանապայլ իշխանի մայրական կազմի, որի հաշվառված չլինելու դեպքում փոխհատուցում չի տրամադրվում։ Օրինակ, այս դեպքում 1 գլխի համար խոզը կլինի 100-ի փոխարեն 50 000 դրամ, խոչկորը 20 000 դրամ և այսպես շարունակ, այսինքն իմ նախորդ նշած թվերի կեսը։ Երրորդ, տնամերձ հողամասերին անշարժ գույքի սեպականության իրավունքի առկայության պայմաններում 150 000 դրամ, միանվագ ամեն տնամերձին 150 000 դրամ։ Չորրորդ, գյուղատեսական նշանակության հողամասի վրա պտղատու ծառեր, հատապտղի թփեր մշակված լինելու և ցանկեր իրականացնելու դեպքում անշարժ գույքի սեպականության իրավունքի առկայության պայմաններում իհարկե գնահատված արժեքի 100%-ի չափով։ Մի քանի օրինակ բերեմ։ 1 հատի հաշվով աղետի հետևանքով ոչնչացված կամ կորցված պտղատու ծառը 8500 դրամ, աղետի հետևանքով վնասված պտղատու ծառը 1500 դրամ, պտղատու տնկանյութի դեպքում 300 դրամ, 1 քառակուսի մետրի հաշվով հատապտղի թուփը 450 դրամ և այսպես շարունակ։ Հացահատիկան և հատահատիկան դեղեն 1 հեկտարի հաշվով 350 000 դրամ։ Եվ հինգերորդ, գյուղատեսական նշանակության հողամասի վրա պտղատու ծառեր, հատապտղի թփեր մշակված լինելու և ցանկեր իրականացնելու դեպքում գնահատված արժեքի 30%-ի չափով։ Օրինակ, այս պարագայում 1 հատի հաշվով աղետի հետևանքով ոչնչացած կամ կորսված պտղատու ծառերի դեպքում կլինի օրինակ 2550 դրամ կամ 1 հեկտար հացահատիկը կամ հատիկան դեղենը 105 000 դրամ։ Աջակցություն ստանալու համար շահառուն մինչև սեպտեմբերի 6-ը դիմում է համայնք, նշելով, թե կարգի որ կետին համապատասխան է համարվում տուժված և ներկայացնում կորուստի վերաբերյալ տեղեկատվություն։ Համայնքային հանձնաժողովները կազմում, մարզային հանձնաժողովները քննարկում են շահառուների դիմումների հիման վրա ներկայացված ակտերը և ներկայացնում հանրապետական հանձնաժողովի հաստատմանը։ Ներքին գործերի նախարարությունը, որը հանրապետական հանձնաժողովի համակարգողն է, հաստատված հայտերը ներկայացնում է Էկոնոմիկայի նախարարություն, որն էլ ըստ այդմ հաշվարկում է և իրականացնում է փոխհատուցումը։ Ըստ նախնական վնասի գնահատման արդյունքների, մի քանի մոտավոր թվեր նշեմ, կորսված կամ անկած խոշոր և մանր եղջերավոր անասունների գլխաքանակը այս պահին նախնական շուրջ 400 գլուխ է, թրջուններ, ճագարներ և այլն 2413 ենք հաշվառել, ոչնչացված կամ կորսված բերքատու ծառերը այս պահին 10248 հատ, ոչնչացված ցանկատարածությունները 25.1 հեկտար։ Շնորհակալ եմ, պարոն Պապայան։ Այսինքն խոշոր եղջերավոր անասունների պարագայում արդեն ասցի ամեն ինչ հստակ է, հաշվառված են, այսինքն ծրագիրը արվել, ավարտվել է, և եթե կա խոշոր եղջերավոր անասուն, որը չի հաշվառվել, չի հաշվառվել, մենք չկա այդ անասունը, դե յուրե չկա։ Հաջորդը, որ հաշվառված է ծխամատյաններում, հա, այստեղ մենք մեխանիզմներ ունենք, որ էլի եմ ասում, ես չեմ ուզենա, որ այս բանի հետ կապված, էլի աջակցության փաթեթներ հետ կապված, մենք քրական գործերի փաթեթներ ստանանք, տարբեր ավելագրումներ և այլն և այլն։ Հիմա հանձնաժողովները, որ աշխատել են, ֆիքսել են նախապես այս պահին
ինչ կա տենց գործողություն արել ենք, որ բացառենք, որ հետին թվով սկսեն գլխականակներ ավելանալ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, պարզաբանեմ։ Նախ նշեմ, որ կա այդպիսի վիճակագրության կոմիտեի համապատասխան որոշում, կա այդպիսի պայման, որ անպայման պետք է ծխամատյաններում հաշվառվեն հունվար ամսվա դրությամբ։ Սակայն նախ այստեղ երկու իրավիճակ կա, երբեմն ցավոք սրտի մեր քաղաքացիները այդ հաշվառումը պատշաճ կարող է առած չլինեն, կամ իրավիճակն այնպիսին է, որ հունվարից մինչև մայիս ընթացքում լինում են դեպքեր, նոր կենդանիներ են ծնվում, կենդանիների մի մասին իրենք վաճառում են։ Իմ հարցը հիմա դրանք անդրադառնում ենք։ Իմ հարցը հիմա դրա հետևյալի մասին է։ Մենք սահմանել ենք մեխանիզմ, որ մայիսի սկզբում հետին թվով գլխականակներ չհայտնվեն։ Այսինքն մենք այդ ծխամատյանների կամ մատյանների բովանդակությունը այս երեք ամսվա ընթացքում ֆիքսել ենք։ Պարոն վարչապետ, մի կարևոր հանգամանք կա, բոլոր դեպքերում համայնքային հանձնաժողովները ի սկզբանե անկախնալից, իրենք դեռ չգիտեն, մենք ծխամատյանին նայելու ենք, չենք նայելու, արձանագրել են, որտեղ ինչ կորուստներ են եղել։ Եվ այդ հանձնաժողովների եզրակացությունները մեր հանրապետական հանձնաժողովի ձեռքի տակ են։ Մենք ինչ ենք ասում։ Մենք ասում ենք հիմնակետը այդ հանձնաժողովի եզրակացությունը։ Դա ենք համեմատելու, տեսնենք, եթե այդ հանձնաժողովի եզրակացության մեջ գրվածը գրանցված էր նաև ծխամատյանում, ապա 100% ենք տալու արժեքի որոշված։ Եթե այդ հանձնաժողովները արձանագրել են, գիտեն, որ հարևաններով, որ տանը երկու խոզա եղել օրինակ, արձանագրել են դա հանձնաժողովում, նայում ենք, տեսնում ենք ծխամատյանում գրանցված չի եղել, հաշվի առնելով, որ ծխամատյաններում գրանցման մշակույթը կատարյալ չի, ասենք այդ դեպքում մենք կեսը կտանք այդ հայտարարված ամբողջ արժեքի։ Հասկանալի։ Եվ այստեղ էլի բանով ամենայն հարգանքով, միջել ծանր սրտով, բայց այնուամենայնիվ պետք է ասենք, որ այդ աշխատանքը հաշվառում եւ այլն սահմանված կարգերը պահելը շատ կարեւոր է, այդ թվում այս օրերի համար։ Հիմա տնամերձերին անկախ նրանից ինչ ա եղել, ինչ չի եղել, մի հատ նախ 150 հազարական դրամ առանց չափի, հա, անկախ տնամերձից չափից տնամերձ կա 150 հազար դրամ, այս գլխից աջակցություն ենք տալիս։ Այո, պարոն վարչապետ, որովհետև այդ տնամերձերը մեր դիտարկումներով բոլորը հիմնականում մեկ չափի են, մի քանի 100 մետր էս կոմենկով։ Տնամերձից դուրս տնամերձի վրա գոյություն ունեցած ինչ-որ մշակաբույս հաշվի առնում ենք, թե տնամերձից դուրսն ենք միայն։ Տնամերձը առանձին մեկ գումար ենք հաշվարկում։ Այսինք տնամերձը մեկ գումար ենք հաշվարկում եւ տնամերձին չենք անդրադառնում։ Չենք անդրադառնում։ Մնացածը վերաբերում է տնամերձից դուրս այգին։ Այո, գյուղատեսական նշանակության հողամասերի։ Այսինքն որպեսզի մարդիկ լավ հասկանան, տնամերձ այգի է, տնամերձի վրա ծառ եղել է, չի եղել, թուփ եղել է, չի եղել, տուժել է, չի տուժել։ Մենք տնամերձերի հաշվով բոլորին 150 հազարական դրամ տալիս ենք, ասում ենք տնամերձերի թեման փակեցինք, դրեցինք մի կողմ։ Ճիշտ եմ հասկանում։ Շատ լավ, հետո անդրադառնում ենք արդեն այգիներին, վարելահողերին։ Գյուղնշանակության հողամասի դեպքում պտղատու ծառեր, հատապտղի թփեր մշակվածնելու եւ ցանկեր իրականացնելու դեպքում այն արժեքը, ինչ որ կգնահատենք, որ վնասվելա, այդ արժեքը ամբողջությամբ կփոխադուցենք ում նշված գներով, ասենք օրինակ մեկ ծառի համար 8500 դրամ, կամ եթե չի ոչնչացվել վնասվելա 1500 դրամ, մեկ փոքր տնկանյութ 300 դրամ եւ այսպես շարունակ, եւ եթե հացահատիկային եւ հատիկան դեղեն է 1 հեկտարի համար, ֆիքսում ենք 350 000 դրամ։ Այսինքն մենք այդ գյուղատնտեսական նշանակության հողերի վրա քանի կատեգորիա։ Երկու կատեգորիա։ Այգի, մեկը դա այն է, որ ոչ այգի, հա, արշաշգույքի սեփականության իրավունք ունի եւ իր հողի վրա է արել, եւ նաեւ որ արշաշգույքի սեփականության իրավունք չունի, եւ բայց ինչ որ ձեւով վարձակալությամբ եւ այլն ինքը մշակում է այդտեղ։ Չէ, ես ուրիշ հարց եմ տալիս, ասում եմ գյուղատնտեսական նշանակության հողերի համար մենք երկու կատեգորիա ենք որոշել, այգի եւ ոչ այգի, հա։ Այո, մի դեպքում եթե ինքը այգիներ են եղել, նայում ենք պտղատու ծառ է, պտղատու ծառերով ենք վճարում, եթե տեսնում ենք հատապտղի թփերը, ըստ այդ ենք վճարում, եթե ինքը հացահատիկային հատակային դեղային։ Այսինքն երեք կատեգորիա ունում ենք, մի հատ այգի, մի հատ բան հատապտուղ, մի հատ բանջարեղեններ ունենք, պարոն վարչապետ, օրինակ, այո, ուրեմն կարտոֆիլը 150 դրամ 1 քառակուսի մետրին, եգիպտացորը
Հայաստանը 50 դրամ 1 քառակուսի մետրի համար, Բանջարեղեն 170 դրամ 1 քառակուսի մետրի համար մանրամասն կա։ Էլի հանձնաժողովի կատարած աշխատանքը բազան լինելու, որը կարող ենք իհարկե հետագայում համատել նաև արբանյակային լուսանկարների հետ։ Ճիշտ ենք հասկանում։ Բանն եք ասելու։ Ես լսեցի պտխատու ծառեր թփերից, եթե դրանք դեկորատիվ են։ Ձեր այցից մեկի ժամանակ։ Եթե դեկորատիվ են, դա տնտեսվարման բոլորովին ուրիշ ձևա, արդեն տնտեսվարողի այն մյուս կատեգորիայի մեջ համատնում, որովհետև եթե հիմա տեսեք, դուք դեպք եք ասում, որը ենթադրում եմ, որ հանձնաժողովը այդ տարածքներում նման դեպք չի արձանագրել։ Արձանագրելա թե չէ։ Այդ եմ ասում, որը ՍՊԸ չի և նման գործունեությունը ծավալում, եթե չկա այդ կատեգորիան, ենթադրում եմ, որ չի արձանագրվել, իսկ եթե կա, պարոն Խաչատրյանի ասած մյուս դեպքն է, երբ որ որոշումը կգնա, կսկսի աշխատել և կտեսնենք, որ ինչ-որ տնտեսվարող կամ անհատ անարդարացի դուրս է մնացել, մենք դրանք կանդրադառնանք նորից, ոչ մեզ կդա չի, այսինքն եթե ինչ-որ մեկը անարդարացիորեն դուրս ամնացել, դա ինչ-որ մեկի չարամտության հետևանք չի, մարդը կդիմի, կհազանգի, մենք կանդրադառնանք և կգնահատենք իրավիճակը, եթե արդարացի է ակնկալիքը կբավարարվի, եթե արդարացի չի, ակնկալիքը չի բավարարվի։ Շատ լավ, շատ լավ, այլ դիտարկումներ ես ինձ համար պարզ էր, հույս ունեմ նաև հանրության համար։ Ըստ այդմ, եթե այլ դիտարկում հարց չկա, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։